Մի քանի վայրկյան սպասենք մինչև որոշակի քանակ ապահովի եւ փորձենք վերլուծել թե ինչ է կատարվում հենց այս պահին Հայաստանում։ Եվս մի քանի վայրկյան եւ սկսեմ խոսել։ Նշեմ նաեւ, որ փորձելու եմ կարդալ առավելագույնս շատ մեկնաբանություններ եւ հարցեր եւ փորձելու եմ պատասխանել։ Պես որ կարող եք հարցեր գրել, եթե ինչ-որ բան բաց թողնեմ, ապա կներեք, ուրեմն ուղղակի ֆիզիկապես չեմ հասցրել։ Եվս մի քանի վայրկյան եւ արդեն սկսենք։ Կարծում եմ բոլորին պարզ է, թե ինչ է տեղի ունենում հենց այս րոպեներին Հայաստանում։ Տեղի ունեցածը ոմանք կարող են բնորոշել որպես ռազմական հեղաշրջում, ոմանք կարող են բնորոշել որպես ռազմական հեղաշրջման փորձ, եւ ոմանք կարող են բնորոշել որպես իշխանափոխություն։ Ամեն պարագայում այն ինչ տեղի ունենում այլևս անդառնալի գործընթաց է եւ այն է ինչին տրամաբանորեն գալիս էր։ Ցավալի է, որ սա տեղի է ունենում պատերազմի ակտիվ փուլի ավարտից 3 ամիս անց միայն, նկատի ունեմ պահանջը հրաժարականի եւ տեղի ունենում այն բանից հետո, երբ հեռացվեց պաշտոնից մի շատ հիմար պատճառով եւ շատ այսպես կոչված վարչապետի ամբիցիոզ մոտեցման եւ հիմարաբանության արդյունքում արված մեկնաբանության պատճառով, որը արել էր գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալը։ Ստացվում է, որ բանակի ղեկավարությունը սկսեց գործել միայն այն ժամանակ, երբ համբերության բաժակը լցվեց այն ժամանակ, երբ հասկացան, որ հաջորդը իրենցից յուրաքանչյուրն է լինելու, որովհետև առաջին տեղակալը հեռացվեց պաշտոնից շատ հիմար պատճառաբանությամբ։ Սա իհարկե չի նսեմացնում բանակի պահանջի արդարացիությունը, որովհետև եթե ամբողջ ժողովուրդն է պահանջում, եթե երկու կաթողիկոսներն են պահանջում, եթե ողջ հայ ժողովուրդն է պահանջում Հայաստանը ոչնչացման եզրին հասցրած եւ ոչնչացման գործընթացի մեջ դրածի հրաժարականը, ապա բանակը դա պետք է որ վաղուց աներ։ Հիմա այս պահին րոպեներ առաջ, բառացիորեն թերևս 15 րոպե առաջ, վարչապետի պաշտոնը բռնազավթած է, մարդկանց կոչ արեց կեղծ հանգիստ տոնով եւ ասեն, որ իր տոնը շատ կեղծ էր, ինքը հասկանում է, որ սա ամենայն հավանականությամբ իր ավարտում, որպիսի ըստ էության սատարեն իրեն եւ ինքը շատ լավ գիտի, թե ինչ է տեղի ունենում նման դեպքերում այլ երկրներում, մասնարապես իրեն շատ լավ ծանոթ է իրեն շատ հարազատ Թուրքիայի օրինակը, իր հարազատ երկրի Թուրքիայի օրինակը, երբ 2016 թվականին հեղաշրջման փորձ տեղի ունեցավ ռազմական եւ բանակի կեսը հիմնականում ավիացիան դուրս եկավ երկրի նախագահի դեմ, բայց տապալվեց, որովհետեւ հաջողվեց ըստ որոշ տվյալների եւ գիտական հետազոտությունների ռուսական հետախուզության օգնությամբ Էրդողանին հաջողվեց փրկվել հեղաշրջման զոհ դառնալուց եւ կամ հեղաշրջմանը պարտվելուց եւ ժողովրդին դուրս հանելով, փակելով տարբեր օբյեկտներ եւ վերցնելով վերահսկողությունը երկրում, նաեւ ըստ էության վերցնելով վերահսկողությունը կամուրջների նկատմամբ Ստամբուլի, հաջողվեց մնալ իշխանության։ Հիմա սա
անում է նույն այդ օրինակը եւ այդպիսի բազում օրինակներ կան, երբ բանակը փորձում է հեռացնել պետության ղեկավարին այդ պարագաներում պետության ղեկավարը, որը կարծում է կամ որը իրականում ունի որոշակի ժողովրդականություն, փորձում է ժողովրդին փողոց հանելով բանակի ղեկավարությանը չեզոքացնել կամ բանակին չեզոքացնել։ Հիմա սա նույն բանն է փորձում անել եւ այստեղ երկու խնդիր կա, առաջինը ինքը չունի այլևս ամենևին այն սատարումը, որը ինքը ուներ 2.5 արդեն գրեթե 3 տարի առաջ մեկ, եւ երկրորդ հերթին ինքը հրահրում է սրանով քաղաքացիական պատերազմ։ Սա հղի է լրջագույն վտանգներով, որովհետեւ եթե ոտքի է կանգնել բանակը, ապա մարդկանց փողոց դուրս գալը, դա դուրս գալ է նշանակում բանակի դեմ հիմա։ Բոլորին հայտնի է, որ ես բանակին չեմ քննադատել, ես բանակին սատարել եմ ամբողջությամբ մշտապես, խստագույն քննադատության եմ ենթարկել բանակի ղեկավարությանը, գլխավոր շտաբին եւ հատկապես Օնիկ Գասպարյանին եւ իմ խոսքերից չեմ հրաժարվում։ Բայց հիմա այս իրավիճակում ես լիովին սատարում եմ Օնիկ Գասպարյանին, որովհետեւ պետք է առաջնորդվել իրավիճակով եւ մարդկանց գործողություններով։ Քննադատել եմ իրեն, որ պատերազմի օրերին չի կատարել երկիրը փրկելու քայլեր, պատերազմից հետո չի կատարել երկիրը փրկելու քայլեր, բայց հիմա եթե կատարվում է այդպիսի քայլ պահանջի տեսքով, ապա չի կարելի դա չսատարել։ Եվ պետք է յուրաքանչյուր ոք, ով միտք ունի դուրս գալ եւ պաշտպանել այս սինլքոր ստահակ անձին, պետք է հասկանա, որ ինքը դուրս է գալիս Հայաստանի Հանրապետության բանակի մնացորդների դեմ, այն միակ կառույցի դեմ, որը դեռևս կանգուն է, չնայած ամենասարսափելի հարվածն է ստացել։ Գիտենք, որ իր խոսքից ելույթից պարզ դարձավ, որ ինքը գլխավոր շտաբի պետին ազատելու հրաման է արձակել, պիտի ասեմ, որ տեխնիկապես զինվորականությունը իրեն շատ գրագետ չի պահում հիմա, որովհետև գործընթացները սովորաբար քաղաքական առումով այսպես չեն կատարում զինվորականները, ակնհայտորեն երևում է, որ գրագիտության պակաս կա զինվորական ղեկավարության շրջանում եւ իրենք գնում են ընդունված պրակտիկայում ամենածանր եւ ամենադժվար ճանապարհով, բայց դա հայերին շատ հատուկ երևույթ է, միշտ աջ ձեռքով քորել ձախականջը, գնալ ամենաբարդ, ամենազարդուղի ուղիներով, փորձել պահպանել ինչ որ այսպես ձևակերպենք այսպես նորմեր եւ այլն, հիմարություն է իհարկե, բայց կա այն ինչ կա։ Էլի հստակ կրկնեմ, որ պետք է շատ լավ հասկանանք, որ բոլոր նրանք, ովքեր հիմա միտք ունեն դուրս գալ եւ պաշտպանել Սինլքորին, դուրս են գալու Հայաստանի Հանրապետության բանակի դեմ, դուրս են գալու Հայաստանի դեմ, դուրս են գալու հայ ժողովրդի դեմ, հոգուտ մեկի, որը կործանել է Հայաստանը եւ հայ ժողովրդին, արդեն կործանել է, հոգուտ թշնամու։ Եթե բանակը իրեն գրագետ պահի, ապա մեղմ ասած հրաժարականը իրականություն կդառնա եւ սա կհեռանա պաշտոնից։ Եվ ընդհակառակը ժողովուրդը պետք է դուրս գա փողոցներ եւ սատարի հրաժարականի պահանջը։ Որևէ մեկը տանը նստելու իրավունք չունի, փնտրում եք լիդերներ, փնտրում եք առաջնորդներ, ասում եք, որ դեպրեսիայի մեջ եք, ասում եք, որ նախկինները կգան, ոչինչ բացառված չէ, բայց հրաժարականը այսօր ամենաառաջնային խնդիրն է։ Եվ գիտակցեք, որ եթե դուք չեք վերցնում ձեր ձեռքը, եթե մենք չենք վերցնում մեր ձեռքը իրավիճակի վերահսկողությունը երկրում, մենք որպես ժողովուրդ, մենք գնում ենք հստակ կործանման։ Սա ճանապարհ է դեպի քաղաքացիական պատերազմ, սրա ելույթը իր Facebook-յան էջում ուղերձը ժողովրդին կանչելու ճանապարհ է դեպի քաղաքացիական պատերազմ եւ քաղաքացիական պատերազմից ամեն գնով պետք է խուսափել։ Դրա համար չպետք է սատարել նրան, այլ պետք է սատարել Հայաստանի Հանրապետության բանակին, պետք է սատարել Հայաստանի Հանրապետության ժողովրդին եւ պետք է սատարել Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերը։ Բոլոր նրանք, ովքեր սատարում են սրան, դավաճանում են Հայաստանին եւ պրոքսիով դառնում են համադավաճաններ։ Պետք է համընդհանուր կերպով հիմա պահանջել սրա հրաժարականը։ Գործընթացները անդառնալի են նաեւ նրանով, որ այստեղ լրջագույն խնդիրների առաջ կարող է կանգնել կամ բանակը,
կամ նա, ով դեռևս զբաղեցնում է վարչապետի պաշտոնը։ Եվ իմացեք, եթե այսօրվանից հետո հանկարծ ինչ որ հրաշքով սրան հաջողվեց մնալ իշխանության, դուք ապրելու եք ամենավայրագ բռնատիրության պայմաններում։ Եվ կրկին, եթե կան մարդիկ, որոնք մտածում են, որ սրան հեռացնելուց հետո կարող են վերադառնալ նախկինները, կարող են գալ այլ ուժեր, անհասկանալի ինչ որ մարդիկ եւ այլն, դա պետք է լինի երկրորդական մտահոգություն։ Իրավիճակը ծայրահեղ է հիմա։ Եվ այս իրավիճակը եթե երկար ձգվեց, սրանից օգտվելու է նաև թշնամին։ Սա պետք է հեռանա եւ պետք է իրավիճակը վերահսկողության ներքո վերցնի հայ ժողովուրդը։ Այլ ճանապարհ, այլ ընտրանք մենք չունենք։ Ես իհարկե փորձելու եմ, ասում են, որ ձայնը ցածր է, չգիտեմ։ Ես իհարկե փորձելու եմ ոչ թե փորձելու եմ, այլ հաստատ հետևելու եմ իրադարձություններին եւ փորձելու եմ հաճախ այսօրվա ընթացքում եթերով մեկնաբանել եւ նաեւ կարծում եմ որոշակի տեղեկություններ ինքս կստանամ դրանք ներկայացնել։ Ամեն դեպքում շատ կարեւոր է, որպեսզի բոլորը հասկանան պահի ճակատագրականությունը։ Եթե ինքը չհեռանա պաշտոնից, Հայաստանը այլևս գոյություն չի ունենա։ Եվ այդ խնդիրը լուծվում է հենց այսօր։ Այլ տարբերակ չկա, այլ ուղի չկա, որքան էլ որ քննադատած լինենք բանակի ղեկավարությանը, միաժամանակ սատարած լինենք բանակին, հիմա անհրաժեշտ է ամբողջությամբ եւ լիովին սատարել բանակի ղեկավարությանը։ Իրենց հերթին դիմում եմ նաեւ բանակի ղեկավարությանը, եթե առիթ ունեն լսելու, որպես քաղաքագետ, որպես մասնագետ, ասեմ ձեզ, իմանալով այսպիսի բազում իրադարձությունների նախադեպեր, շատ լավ ճանաչելով եւ իմանալով, հավաստիացնում եմ ձեզ, որ եթե դուք վճռականորեն չպահանջեք հրաժարական եւ ձեզ չդրսեւորեք վճռական կերպով, Հայաստանը կորցնելու է ամեն ինչ, այդ թվում նաեւ դուք եք կորցնելու ամեն ինչ եւ ժողովուրդն է կորցնելու ամեն ինչ։ Սովորական հայաստանյան մենթալիտետով, կիսատ պռատ քայլերով եւ կիսա վճռականությամբ երկիր չի փրկվում։ Պահանջը պետք է կրկնվի, պահանջը պետք է դրվի բավական լուրջ ձևով։ Առայժմ այսքանը, կարծում եմ, որ շատ շուտով կրկին կմտնեմ եթեր, հիմա փորձենք հետևել իրադարձություններին, բավական զանգեր եմ ես ստանում եւ բավական հաղորդագրություններ մասնավոր Հայաստանից, փորձեմ վերլուծել եւ փորձենք գալ ընդհանուր հայտարարի եւ խոսել, առայժմ այսքանը, եթե հարցեր կան, հարցերը կկարդամ, չհասցրեցի եւ կմեկնաբանեմ։ Շնորհակալություն, որևէ մեկը, կրկնեմ, չպետք է դուրս գա սատարելու սրան, եւ եթե պետք է դուրս գալ, ապա պետք է դուրս գալ բոլորով սատարելու Հայաստանի Հանրապետությանը, սատարելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերին, բանակին, գլխավոր շտաբին, այո այն գլխավոր շտաբին, որին քննադատել ենք անգործության համար, եւ սատարելու հայ ժողովրդին։ Ընդդեմ սրա, որի առնվազն քաղաքական ավարտը շատ հուսով եմ, որ մոտ է։ Կհանդիպենք շուտով։